առաջնորդվելով եւ, ասենք, ղեկավարվելով անգամ կարեկցանքով, մենք հասկանում ենք, որ մենք չենք կարող թողնել ամբողջ այդպես։ Մենք չենք կարող եւ իրավունք էլ չունենք հրաժարվել բոլոր նրանցից, ովքեր գորշության մեջ ապրում են եւ հարմարվում են գորշությանը։ Սա նորից այն հիմնարար ճանապարհն է եւ հիմնարար վեկտորը, որ մենք ունենք։ Իսկ ինչ, եթե այդ մթությունը ավելի խտանում է։ Ինչ, եթե խավարը դադարում է լինել գորշ, այլ դառնում է սև։ Դա նման է դրան, որ դու կարող ես լինել հանկարծ քարանձավում եւ մեդիտացիա անես երջանկությունը վայելելով, եւ այդ պահին այդ քարանձավում հայտնվում է մեկը, ով այդ պահին, հենց այդ պահին տառապում է ինչ որ ցավից, կամ ենթադրենք ջուր է խնդրում, պարզ բան։ Ինչ եթե նման մարտահրավեր կանգնած է հենց քո ճանապարհին։